photography that represents the fight against domestic violence in Armenia. And Narinez, with the accordion, won first place in that contest. So here it is at the UN in Armenia, and so I thought you might enjoy seeing that. So it's gotten some sort of attention in the international development community. So that's the end of my presentation. I'm going to show you a very short 13-minute film where I'm going to introduce you to the voices and the faces of the people that I just talked about, and then I'd be happy to take questions or anything else. So just give me 1 second to set that up. Oops. I can't remember how to do this. Okay. While she's doing that, I would like to inform you that if you are not receiving our emails, and if you would like to, please give us your email address. There's a paper here and a pencil. You can write your email address, and we'll send you information for the upcoming lectures, and also information about ARPA and what we do in Armenia. Okay, I think I got it. I think so. My name is Sara Anjargolian, and I traveled to Armenia to document the rise in poverty. The first time I went to Armenia was back in 1994, and that was right after the collapse of the Soviet Union. Armenia became an independent country in 1991. Since '94, I've gone back a lot of times, and in 2002, I had the opportunity to actually buy a one-way ticket and move to Armenia and live there for 2.5 years. It was certainly an intense experience living there on many levels, not just because I have an Armenian background, and so it was my opportunity to really get to know my people and my culture on a deeper level. On a more personal level, I really found my creative inclinations in Armenia, and that's when I started doing photography and basically traveling to corners of the country to photograph people's day-to-day lives. Կոշիկները ինչ եք անում։ Ծակացուները ծախում ենք, այդ բրիները վարում։ Կոշիկ եք վարում, պլաստմաս են վարում, որպեսի տուն բանսարկենք իմ երեխեքի Թույլ տուր ինձի։ Խնդրին, ամեն մեկը չի վաճառվում։ Այս հարկինը ծակացի է։ Իսկ մեր հարկինը ծան վարում ենք արդեն։ Մենք ամիսներով, երևի ասենք է զարմանան։ Ամիսներով մենք չենք կարում լողանալ։ Որտեղ լողանում, որտեղ։ Մեծ հարմարություն չունեն, բաղիկ չունեն լողանալ։ Ջուրը ստերիցուներ են կերեն վերեն, որ խմեն, ամանը բանեն, լված կանեն։ Մի խոսքով, մեր ապրելակետը շատ սարսափելի ցավը կա, շատ։ A recent World Bank report indicates that about 28% of the population in Armenia is now living in poverty.
I witnessed that by visiting several families that were struggling with the effects of poverty. One of the families I met was Armenia Sara Anjargolian's family. Մենք ամուսնուս պրոբլեմներ ունեցանք, վճռեցինք, բաժանվեցինք իրարից, ես երեխաների հետ գնացին հացանոթ կինկար, իրանց գողի մեջ ապրեցինք, մաքրեցինք, ընդեղ մնացինք, հետո ես չէի աշխատում, ինքը չէր օգնում, վաղտերերում են տանտերներ մեզ ուտելիք տալի, վաղտերերում ես ասենք գնում էի մեկի համար մի հատ գործ էի անում, ոսկի տուն տանելով, իսլամուտ էի սրբում, կանցին, պոլիս, այդպես գործեր, ողոր ճանաչումներ են, կանչում էի ոտում, մաքրեի։ She has 6 children. She wasn't able to find any work and wasn't able to feed the kids. Another family was Ruzana's family. She and her 4 children live in a one-room tin shack on the outskirts of Yerevan, the capital of Armenia. 12 տարի լույս չեմ ունեցել, 100 տեղ բողոքել եմ, շատ տեղեր, վերջը ազգային ժողովն ա օգնել, որ թղապետարանի օգնությամբ ինձ լույս եմ տվել։ They lived a half-hour walk from any water source. Առաջի պրոբլեմը մեր ջուրն է այստեղ։ Շատ ահավոր վիճակ կա, ումից խնդրում եմ ջուր չեն տալու, մի անգամ, երկու անգամ շատ հերբից են երեխեքը այդ ջրերը կրում։ Մեկ ժամ տեղում եմ, գնալ գալ այն էլ Հարմար ամաններ չկա, այդ փոքր բանջոկն է 3 տիվրանոց տանից ապշկան կարել, հետո իրանք չեն թողնում, մի անգամ, երկու անգամ շատ։ Այդ վերած ջրով ինչ անում, ճաշել ջրի խմելու լինի, լվանալու լինի, լվացքի լինի, անոնների լվանալու, այդ մի քիչ ջրով ես չգիտեմ ինչ պետք է անում։ Անկապ տեն ենք ապրում, ոչ բնակչություն կա, չորին ենք։ Մի բանալի ոչ մի չի լսում է ձայնը, օգնություն դար, ոչ մի բան չունենք տանում, ոչ մի բան։ Սաղ ստեղից ընդեղից տապել են, օգնել են, իրար վրա են կարել, պատուհան չկա տեսեք են, ճահովի տակապտում, ձնարները սենց ոչ մի ուսանուտների չկա ապակի, ցելապոն է զա ձնարը, ցելապոնը մամարը սենց սետկայում խապում գուրն է, չխեղտում ենք։ Ձնարը շատ ահավոր ծուրտան էր տունը, ահավոր կապում ու դոմեկից, անպանելի շոք է, գիշերը քնա չենք կարող անում, մոնտակներ մի կողմից, այս տոթը մի կողմից, երեխեքը դուրսն են քնում ու խեղտվում են տանիր, մեր տան տեղ չկա, ձնարը մեզ տղաներ են իրար հետ են քնում, անկողում չունեն, պայմաններ չունեն, հարկի կա մեծանում, աման չունեն, տղաներ են վաղանուսոր հարս կբերեն, ես տամեջ մենք ենք կսել զոլա գնալ, միջև հինք իրար հետ պետք է քնենք։ The other fact that was striking about them is that they had no toilet. What was particularly ironic about Ruzana's home is that it's literally a tin shack in an open field with probably the best view of Mount Ararat that I've ever seen. It towers over Yerevan and can be seen with its snow-capped peaks
And it's really a symbol of hope, and it was very intense for me to see this extremely destitute family living in the shadow of this very, very